Ուժեղացված հսկողություն եւ անվտանգության միջոցառումներ ազգային ժողովում։ Այս ֆոտոշարքից հետո պանորամագետեյմի լուսանկարիչ Լիլիան Գալսյանի մուտքը խորհրդարան արգելվել է։ ԱԺ-ի աշխատակազմը խմբագրությանը նամակով տեղեկացրել է, թե լուսանկարիչը խախտել է ԱԺ-ի տարածքում եւ Շենքում գործող կանոնները։ Պանորամայի խմբագրությունն էլ ընդգծում է, որ որևէ խնդրառույց լուսանկար չի արվել։ Լուսանկարիչն ազգային ժողովի Բաղրամյան Դեմիրճյան փողոցներում գտնվող անցագրային կետերից որևէ մեկում չի լուսանկարել։ Լուսանկարներից մի քանիսն էլ արված են ազգային ժողովի միջանցքներում ու նիստերի դահլիճում, որտեղ պահպանության ծառայության աշխատակիցները, որ դեմքը թաքցնելու խնդիր ունեն փաստորեն, ուղիղ ու բաց դեմքով նայում են դահլիճ, որտեղից իրականացվում է ուղիղ հեռարձակում։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահի դիտարկմամբ Հայաստանը նման սահմանափակումներ չի տեսել նույնիսկ երկրի համար ամենածանր իրավիճակներում։ Շուշան Դոյդոյանի կարծիքով արգելքն անօրինական է, արված կադրերն էլ հազարավոր բառերի փոխարեն պատմում են, թե ԱԺ ղեկավարությունը լրագրողների համար ինչ միջավայր է ստեղծել։ Թեև ԱԺ ղեկավարությունը փափուկ բարձ է փորձում դնել տեղեկացնելով, իբր ուզում են կարգավորել լրագրողների աշխատանքը, բայց կոնկրետ այս դեպքում երևում է, որ դրանք ուղված են ոչ թե կարգավորմանը, այլ առավելապես միտված են լրագրողների աշխատանքը խոչընդոտելուն, խանգարելուն, հետևաբար հասարակությանը տեղեկություն ստանալու իր հիմնարար իրավունքից զրկելուն։ Լրագրողական և իրավապաշտպան կազմակերպությունները դատապարտել են լրագրողների նկատմամբ օգոստոսի 2-ից կիրառվող սահմանափակումներն ու կոչ են արել անհապաղ վերացնել դրանք։ Սահմանափակումները կիրառվել են առանց նախնական քննարկումների ու նախապես տեղեկացնելու, ձեռնարկված միջոցները ոչ թե կանոնակարգում, այլ անհիմն արգելքներ են ստեղծում խորհրդարանում մամուլի ազատ գործունեության համար, խոչընդոտում դրանց մասնագիտական աշխատանքը։ Խորհրդարանում հավատարմագրված լրագրողները սահմանափակումների չեղարկման պահանջով ստորագրահավաք են կազմակերպել։ Հարցը քննարկել են ԱԺ խոսնակի հետ, Ալեն Սիմոնյանը երկու փաստարկ է բերել՝ անվտանգություն և աշխատանքի կազմակերպում։ Լրագրողներն էլ առաջարկել են անվտանգությունը չկազմակերպել լրագրողների աշխատանքի հաշվին։ Բոլորս էլ հասկանում ենք, որ այս իրավիճակը անհանդուրժելի է և մեր իրավունքների ոտնահարում է, մենք չենք կարողանում այս պայմաններում աշխատել, արդեն երրորդ օրն է խորհրդարանում ենք, մենք չենք կարողանում էքսկլյուզիվներ անել, մենք չենք կարողանում պատգամավորների մեր ուզած հարցադրումները հնչեցնել։ Խնդիրն ու լրագրողների դիտարկումներն ուսումնասիրելու համար Ալեն Սիմոնյանը 3 օր ժամանակ է խնդրել, խոստացել է լայն քննարկում կազմակերպել։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։